Շնորհակալություն, որ շարունակում եք հետևել մեզ, դուք դիտում եք երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ, Արցախի վերջին պատերազմից հետո Բաքվի եւ Անկարայի զինվորները մոտեցան եւ կանգ առան Հայաստանի Հանրապետության արևելյան եւ հարավային սահմանների մոտ։ Մինչև 3 ամիս առաջ նրանք 150 կիլոմետր հեռու էին մեր սահմանից։ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը նրանց բերեց հենց մեր քթի տակ։ Անունը դրեցին խորհրդային քարտեզագրում կամ GPS-ով դեմարկացիա սահմանազատում, բայց արդյունքը եղավ այն, որ Փաշինյանի ապոլիտիկ թիմը Թուրքին մոտեցրեց Սյունիքի անվտանգային սահմանագծին։ Խելոք պետք չէ լինել հասկանալու, որ սա քաղաքական արկածախնդրություն է, որ մեր իշխանությունը տարական գիտելիք անգամ չունի անվտանգության չափորոշիչների, բաղադրիչների եւ միջավայրի մասին, կամ որ ավելի վատն է, չունի քաղաքական կամք ու ցանկություն այդ ամենը հասկանալու եւ շտկելու։ 1001 փաստ կարելի է բերել։ Ես անձամբ չեմ էլ զարմանում, երբ տեսնում եմ, որ ողնաշարը ջարդած պետության ղեկավարը այնքան ժամանակ ունի Facebook-ում լայվ մտնելու եւ Շուշիի մասին իր աղմկահարույց հայտարարությունը արդարացնելու։ Քաղաքականապես հասուն պետության ղեկավարը երեսի ջուրը պահելու համար գոնե կլռեր, չեր խոսի, չեր անդրադառնա այդ թեմային, այդ ողբերգությանը, բայց արի ու տես, որ բանակից մինչև տնտեսություն, ոտից գլուխ խնդիրների մեջ թաթախված պետության համար առաջնային է վարչապետ Փաշինյանի իմիջի կամ հեղինակության պահպանումը։ Փոխարեն օրինակ, Գերագույն գլխավոր հրամանատարը կարող էր չէ խոսել, օրինակ, այսօր մեկնարկած թուրք-ադրբեջանական զորավարժության մասին, անվտանգության պահպանման ուղղված իշխանության քայլերի, դաշնակիցների հետ ընթացող քննարկումների, բանակցությունների, մարդկանց զգոնության կոչ անելու, իր եւ իր ապաշնորհ թիմի պատճառով սկիզբն առած գաղթը կասեցնելու, մարդկանց իրատեսական հույս տալու եւ այլնի մասին, բայց չէ։ Կարևորը Մեսիան է։ Մեսիան պիտի լինի մաքուր, բոլորը պիտի լինեն մեղավոր, բացի ինքը։ Հայի դեպ։ Հայաստանյան խոսույթ է նետվել մի թեզ, որը Փաշինյանին տոտեմ դարձրածները ակտիվորեն շրջանառում են, թե բա Նիկոլը մաքուր է, հզոր ղեկավար, շուրջը հավաքվածներն են խանգարում։ Մեր ժողովրդի հիշողությունը պետք է որ թույլ չլինի։ Մի պահ հիշեք, անցած 3 տասնամյակում քանի անգամ ենք նման քարոզչական թեզի հանդիպել։ Ղեկավարը համակարգի բրգի գլուխն է։ Եթե չի կարողանում պահել հավասարակշռումները իշխանական պալատում կամ պետական ինստիտուտներում, ուրեմն պիտի հեռանա։ Հիմա որքան էլ փորձեն արդարանալ, առաջիկա հնարավոր ընտրություններում տոկոս հավաքելու համար կուրծք ծեծել, մարզպետ ու քաղաքապետ փոխել, մի խոսքով ռակերով կանել, մեկ է։ Բոլոր ցուցիչները տանում են դեպի թիմի խայտառակ տապալում, դեպի ֆիասկո։ Տոտեմ պաշտողների համար թվային տվյալներով եմ խոսելու։ Հիշում եք, չէ, որ մարդիկ ասում էին սոված ծարավել մնանք առանց գազի ու հոսանքի, մեկ է Նիկոլը պիտի մնա։ Պատերազմից հետո այսքան ներքին տարհանված կամ փախստական, ինչպես ուզում եք անվանեք, դրանից էությունը չի փոխվում։ Քանի որ Արցախի մեր հայրենակիցներից հազարները այսօր Երևանում են, նաև այլ քաղաքներում, մնալու տեղ հազիվ են գտնում, իսկ սոցապ նախարարությունը լուռ ու մունջ միայն զանգերի է պատասխանում եւ մեծ հաշվով զրո արդյունք։ Սա դեռ մի խնդիր, տեղաբնակների տնտեսական խնդիրների մասին չեմ էլ ուզում խոսել։ Այս ամենը մի կողմ, բայց կառավարության ծախսերը լրիվ ուրիշ իրականություն, լրիվ ուրիշ Հայաստան։ Մի պահ նայենք հետպատերազմյան տրավմա տարած երկրում, որքան է Նիկոլ Փաշինյանը նախատեսել սեփական կյանքը ավելի հաճելի, կոմֆորտ դարձնելու համար։ Չէ, ամենևին տիկին Աննա Հակոբյանի Լոս Անջելես ոյաժի մասին չեմ խոսում, որտեղ մեկնել էր իր ծնունդը նշելու։ Մի պահ նայեք էկրանին։ Խնդրեմ, դպրոցների սեյսմիկ անվտանգության մակարդակի բարձրացման ծախսերը մեր երկրում նվազել են 6 միլիարդ դրամով։ Հաջորդը։ Ջրամատակարարման եւ էներգետիկ համակարգի զարգացման ծրագրի ծախսերը 8 միլիարդ
100 միլիոն դրամով նվազել են։ Հաջորդը։ Ներդրումների եւ արտահանման խթանման ծրագրի միջոցները 5.8 միլիարդ դրամով նվազել են։ Ճանապարհային ցանցի բարելավման ծախսերը նվազել են 17 միլիարդ դրամով։ Եվ սա այն դեպքում, երբ ճանապարհաշինությունը հանդիսանում էր Նիկոլ Փաշինյանի ղեկավարած կառավարության ամենաակնառու հաջողությունը, որ մենք ասֆալտ ենք փռում, ասֆալտին չենք փռում, ասֆալտ ենք փռում, ճանապարհներ ու ենթակառուցվածքներ ենք ստեղծում, 17 միլիարդ դրամի նվազում կա։ Հաջորդը, երկրի պաշտպանության ծախսերը ուշադրություն դարձրեք, ամենաօբյեկտիվը, բայց թվին ուշադրություն դարձրեք։ 3 միլիարդ 800 միլիոն դրամ։ 3.8 միլիարդ դրամ պատերազմում պարտություն կրած կամ պատերազմը տանուլ տված երկրի համար ռազմական ծախսերի կամ ռազմական բյուջեի ավելացման համար։ Հաջորդը, հարկային եւ մաքսային մարմինների ծախսերը ավելացել են այնքան, որքան գումար հատկացվել է պաշտպանական բնագավառին։ 3.8 միլիարդ դրամ պետության պաշտպանությանը եւ հարկային ու մաքսային բլիթն ու մտրակ իրենց ձեռքը վերցրած գլխավոր ինստիտուտին համահավասար սկզբունքով այսպես բաժանվել է։ Հաջորդը, սա նշեցինք, հարկային եւ մաքսային մարմինների ծախսերը 3.8 միլիարդով ավելացել են։ Հաջորդը, վարչապետի ապարատի ծախսը ավելացել է 9 միլիարդ դրամով։ Էլ ունենք։ Ոստիկանության միջոցառումների ծախսերի համար 17 միլիարդ դրամ, այսինքն բանակի արսենալը համալրելու կամ ծախսերը գրեթե 4 անգամ ավելի քիչ են, քան ոստիկանության իրավապահ համակարգի, գլխավոր համակարգի միջոցառումների ծախսերի համար նախատեսված 17 միլիարդ դրամ։ Ես պրոֆեսիոնալների պարգևատրմանը դեմ չեմ, բայց պրոֆեսիոնալների, որոնք աշխատում են եւ արդյունք ցույց տալիս։ Համահարթեցված մոտեցում այս դեպքում այնքան էլ ընկալելի չէ։ Բոլոր համակարգերում ու գերատեսչություններում փողի պակաս կա։ Բոլորն էլ անխտիր լոբինգ են անում պետության գանձարանից իրենց գերատեսչության համար հավելյալ փող բերելու։ Դրա համար անհրաժեշտ է վարդագույն ակնոց դնել, ճոխ ու քինք շոյող թույն ծրագրեր գրել, ինչ եւ միշտ արվել է, միշտ։ Բայց պետությունը պիտի առաջնահերթություն ունենա։ Հենց այնպես փող չի տրվում։ Ֆինանսների նախարարները մշտապես լինում են գծուց մինչև մի լումա վերցնես, հոգիդ բերանդ կգա։ Ուստիև, ինչպես հասկանանք Փաշինյանի կառավարության ֆինանսական այս բաշխվածությունը։ Դպրոցից կտրել ու սեփական անվտանգությունն ավելացնել, ոստիկանների փողն ավելացնել եւ դպրոցական երեխաների կրթօջախների սեյսմիկ անվտանգությունը անտեսել, սա ինչ տրամաբանություն է, եթե ոչ միլիտարիզացված պետություն ստեղծելու կամ ամրացնելու հերթական փորձը։ Նիկոլ Փաշինյանն ավելացնում է իր ապարատի հարկային եւ մաքսայինի փողը, որ ինչ անի։ Քաղաքական գաղջը էլ ինչպես է լինում։ Մի հատ էլ խնդրում եմ նայեք էկրանին։ Վարչապետի ապարատի ծախսը 9 միլիարդ դրամ, երկրի պաշտպանության ծախսերը 3 միլիարդ 800 միլիոն դրամ։ Ֆիքսենք այս թվերը։ Շատ պարզ բանաձև։ Նիկոլ Փաշինյանը 2.2 անգամ ավելի կարևոր է համարում իր ապարատի աշխատանքը, քան կապիտուլացված երկրի պաշտպանական համակարգը։ Փաշինյանին հետաքրքիր չէ ինչ կլինի իր երկրի անվտանգության հետ, կամ պաշտպանության ծախսերը որքան կկազմեն։ Հասկանում եք սա ինչ է։ Զոմբիլենդի շահառուներ։ Այն որ ամեն քայլափոխի լատինատար գրում եք մեր վարչապետին բանց ասեք ինքը մեր Քրիստոսն է, որ թուրքը հարձակվեց, հույսներդ որ Քրիստոսի վրա եք դնելու, ձեր տոտեմի թե իրական։ Զորավարժության մասշտաբն ու դրանում ներգրաված զորքերի տեսակը, հուշում եմ, որ թուրք-ադրբեջանական տանդեմը 2 շաբաթ ստուգելու է մեր պուլսացիան, մեր անվտանգային պուլսացիան։ Թողարկման սկզբում ասացի, որ վերջին պատերազմում թուրքը այդ պուլսացիան ստուգեց մեր հարավային դարպասին։ Հիմա ստուգելու է հյուսիս-արևմուտքում, դարձյալ մեր քթի տակ, Կարսում, Գյումրիից 50 կիլոմետր հեռավորության վրա։ Գյումրիում ռուսական ռազմաբազա կա։ Այս զորավարժությամբ
սլաքը ուղում են ոչ թե պատերազմը տանուլ տված ու Ղազագիր ստորագրած Փաշինյանին, որին ինչ թելադրում են անում է, այլ ռուսական զորքին, որի հետ քառորդ դարից ավելի իրականացում ենք սահմանների համատեղ պաշտպանություն։ Տեղեկատվական ահաբեկությունը, սակայն Թուրքիան ու Ադրբեջանը շարունակելու են մինչև հասնեն Բաղձալի նպատակին։ Հայաստանը դատարկվի, հայկական բանակի նկատմամբ հավատը սասանվի կորի, մտոք գաճաճները, կոկորտները պատրեն ու ասեն, մեզ բանակ պետք չէ։ Դե Թուրքին էլ ինչ է մնում։ Կնվաճի ոգեղեն Հայաստանը մինչև հողեղենը։ Սա է քաղաքական իրականության ետևում թաքնվածը։ Նկատել եք մեր սոցիալական իրականությունում սնկի պես աճող քանի ռազմագետ ու փորձագետ կա։ Չտեսանք մեկին, որ քննադատի իշխանության չհաշվարկված քաղաքական ու անվտանգային վարքը։ Բոլորն էլ խոսում են նոր Հայաստանի, Թուրքիայի ու Ադրբեջանի հետ բաց սահմաններով Հայաստանի, տնտեսապես գերհզոր Հայաստանի մասին։ Այդ փորձագետներ հորջորջվածները, որոնց մասնագիտական գիտելիքները, հետազոտական հմտություններն ու փորձը չեմ գնահատի զուտ գործընկերային համերաշխությունից ելնելով։ Այդ փորձագետները պարզապես ջուր են լցնում ոչ հայկական ջրաղացին եւ հող նախապատրաստում թյուրքական կիսալուսնի կամ մահիկի հայկական բեմելի համար։ Եվ սա այն դեպքում, երբ որպես պետություն մենք դեռ պատրաստ չենք ոչ հոգեբանորեն, ոչ անվտանգային առումով աշխատելու թուրքական այդ գործոնի հետ։ Ինչ օդանավեր են թռչում մեր գլխին, ինչ զորավարժություն է սա։ Աննա Սարգսյան, տեղեկատվական ահաբեկություն, թե իրական սպառնալիք։ Ադրբեջանը կարծես չի պատրաստվում խաղաղության եղբայրական Թուրքիայի հետ զինտեխնիկան կուտակել է Կարսիկ-Դիժ ճանապարհին։ Սկսում է նոր հզոր լայնածավալ զորավարժություն։ Այս զորավարժությունը նաև տարբերվում է նրանով, որ այս ընթացքում օգտագործվելու է հարձակողական բնույթի զինտեխնիկա։ Իսկ օրինակ, եթե մենք համեմատենք անցած տարիների զորավարժությունները, ապա եղել է բացառապես հետևակը եւ լավագույն դեպքում հատուկ նշանակության ջոկատները։ Ընդ որում պետք է ասեմ, որ այդ ջոկատները Ադրբեջանի կողմից ժամանել են հենց Բաքվից եւ Բաքվի կողմից են, այսինքն պաշտոնական Բաքվից են ժամանել, ոչ թե Նախիջևանից։ Ցուցամոլություն, վախի մթնոլորտ, հոգեբանական ճնշում, թե զգուշացում, փորձագետները դժվարանում են հասկանալ զորավարժության նպատակը, բայց հիշեցնում են նախորդ զորավարժությանը հաջորդեց Արցախի պատերազմը։ Զորավարժությունը նոր խոսք է տարածաշրջանում, տեսակով առաջինը։ Հարձակողական բնույթի ձմեռային զորավարժություններ տեղի են ունեցել օրինակի համար Հուսեյն Իրաքի հատվածում, Իրաքյան Քրդստանի հատվածում, բայց ոչ երբեք այս հատվածում։ Զորավարժությանը մասնակցում է Նախիջևանի կայազորը, ի տարբերություն նախկին զորավարժությունների, երբ զորամիավորումները բերվում էին Բաքվից։ Թշնամիների զորավարժությանը զուգահեռ այսօրվանից հատուկ հրամանով հայ-թուրքական սահմանին դիրքավորվել է ռուսական 102-րդ ռազմաբազան։ Կարելի է ենթադրել, որ ռուսական 101-րդ ռազմաբազայում տեղ ունեցող այդ զորավարժություն կամ նմանատիպ միջոցառումը որոշակիորեն նաև պատասխան է թուրք-ադրբեջանական զորավարժությունների ռուսական կողմը նման գործողություններով որոշակի մանևրներով որոշակի պատասխան է կամ ուղիղ դրվում Թուրքիայում։ Ռազմական փորձագետների խոսքով պետք է պատրաստ լինել սադրանքի, Թուրքիան ըստ ամենայնի փորձելու է ցուցադրել դոմինանտությունը տարածաշրջանում, գործողությունների կենտրոնում պահելով Զանգեզուրը։ Աննա Սարգսյան, Սուրեն Պողոսյան, Armnews։